Եսպահին եթե թուրքը մտնի Ստեփանակ երեխաներին ոչ փրկենք։ Երկու անչափահաս երեխաների մայրը Ստեփանակերտում իրերը հավաքած սպասում է փրկության, բայց թե որտեղից գտնի այդ փրկությունը, չգիտի։ Չգիտենք, ոչ մի բան չգիտենք։ Ճանապարհի մի կողմում մենք ենք, մի կողմում թուրքերը։ Հեսա նոր գնացի պապայանիս տուն, սաղ կանգնած են, ասում սնայպերն աշխատում, մի կերպ ասել եմ ծնողներիս տունը հետո եկել, արդեն կրկժան են իրենք։ Երեք օրը հավաքած իրերը, մի նկուղից մի տեղ են գնում, մեկն ասում դեպի կենտրոն գնացեք, մեկն ասում կենտրոնում պիտի գան դրոշ դնեն, չգիտեմ, ոչ մեկը ոչ մի բան չգիտենք։ Գնում ենք նկուղները, հետ գալիս տուն, երեխաներին կերակրում, սկի այդ ուտելիքն էլ արդեն վերջանում ա։ Հումանիտար միջանցք տրամադրելու մասին դեռ խոսք չկա, խուճապի մի մատնվեք, միայն դա են լսել։ Խուճապային միջակա, մի մասը գնում է օդանավակայան, չգիտեմ ինչ ա կատարվում։ Ոչ մի հստակ բան, ինչպես են ձեզ այդտեղից հանելու։ Չէ, այլ այս պահին Մարտունի շրջափակման մեջ ա, քուրս դղա երեխու հետ։ Կապ կարողացել եք հաստատել հետները։ Մի կերպ հաստատել ենք, այնքան որ ասում են, որ պիտի ռուսները օգնեն, բայց չգիտեմ, հլա ոչ մի բան չկա, չեն հասել մեզ։ Սոցիալական ցանցերում արցախցիները այսօր աղեկը տուր օգնություն են խնդրում, հումանիտար միջանցք բացել Հայաստան տեղափոխվել ցանկացողների համար։ Եթե այսօր անխտիր բոլորի տարհանման որոշում չկայացվեց, դուք Արցախի հետ մեզ էլ եք կորցնելու։ Սաղ վեշերները հավաքել են Արցախում, սպասում են տեսնեն ինչ են որոշում։ Գոնե միջանցք կտան դուրս գալու համար, թե ոչ, ու եթե իհարկե գոնե միջանցք տան դուրս գալու համար, ոչ թե մաղեն ասեն այս մեկին թողնում ենք, այս մեկին ուղարկում ենք ադրբեջանական բանդ։ Ադրբեջանական և Լախում Լեռնային Ղարաբաղի և Բաքվի ներկայացուցիչների բանակցությունների ավարտին պաշտոնապես չհաղորդվեց։ Արդյոք քննարկվել է հումանիտար միջանցք բացելու հարցը։ Հայաստանի կառավարությունից հայտնեցին, Ղարաբաղի հայերի տեղահանության խնդիր չեն դրել և կարծում են, որ իրենց տներում անվտանգ և արժանապատիվ ապրելու Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները պետք է երաշխավորվեն, բայց եթե մյուս կողմից Լեռնային Ղարաբաղի հայերի կամ նրանց մի մասի մնալը անհնար գնահատվի, կկայացնեն անհրաժեշտ որոշումներ։ Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակչությանը ուղիղ սպառնալիք չկա։ Ավելի ուշ վարչապետը ուղիղ հերարցակմամբ հայտարարեց, թե ուղիղ վտանգ քաղաքացիական բնակչությանը չկա և արցախցիների էվակուացիան ոչ պլան Ա է և ոչ էլ պլան Բ։ Բայց պետք է լինի անպայմանորեն պլան Գ-ն։ Այն նկատառումով, որ ելի եմ ասում, հանկարծ չստացի, որ մենք մեր ձեռքով էթնիկ զտում ենք անում, դրա պատասխանատվությունից և մեղավորությունից ամբողջությամբ մաքրելով Ադրբեջանի։ Հազար ներողություն եմ խնդրում, բայց այնպես տպավորություն եմ ստանում, որ ուժեր կա, ովքեր ուզում են Լեռնային Ղարաբաղ էթնիկ զտումների ենթարկելու Ադրբեջանի պլանը իրականացնել, այնպես որ Ադրբեջանը, այսպես ասած, մեղադրվելու որևէ առիթ չունենա, այսինքն ասի, որ տեսեք Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրությունը, Լեռնային Ղարաբաղի Հայությունը, իրենք որոշեցին, որ Լեռնային Ղարաբաղում ոչ մի հայ պետքա չմնա և որոշեցին և դուրս եկան։ Փաշինյանը ասաց, որ դեռ շաբաթվա սկզբին է հանձնարարել, որ աշխատանքային խումբ ձևավորվի Լեռնային Ղարաբաղից տեղահանված փախստական դարձած մարդկանց տեղափոխության և կեցության կարիքները հոգալու համար։ Մշտական կապի մեջ են Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ, սցենարներ ունեն։ Այդուհանդերձ Հայաստանի ղեկավարը իր խոսքում հստակ հասկացնել տվեց. Լեռնային Ղարաբաղի հայերը պետք է ապրեն իրենց տներում, հայրենիքում, արժանապատիվ, անվտանգ պայմաններում։ Այդ կյանքը նրանց համար պետք է ապահովեն, ըստ վարչապետի, ռուս խաղապահները։ Ռուսաստանի Դաշնության խաղապահները շարունակում են գտնվել Լեռնային Ղարաբաղում և քաղաքացիական բնակության անվտանգությունն ապահովելը նրանց անմիջական պարտականությունն է։ Միջդեռ պաշարված արցախցիները սոցիալական ցանցերով շարունակում են օգնություն աղերսել։ Դա նաև ձեռք է տալիս ռուս խաղապահներին, որովհետև նրանց աշխատանք այստեղ կավարտվի, եթե Արցախի բնակչությունը այստեղից տարհանվի։ Երիտասարդ այս արցախցի աղջիկը Instagram-ով տարածած նյութում եզրահանգում է. ոչ Հայաստանին, ոչ Բաքվին, ոչ էլ Ռուսաստանին է ձեռնտու արցախցիների դուրս գալը, այլևս Ադրբեջան համարվող Ղարաբաղից։ Բայց նրանց ձեռք է տալիս, որ մենք այստեղ մենանք, նրանք ձեբականպես լավ վերաբերվեն ու ասեն, որ նայեք, մեր հետ լավ է, մեր հետ հնարավոր է ապրել։
Սոցիալական ցանցերում նաև ֆլեշմոբ է սկսվել։ Հայաստանցիները անձնագրի վերջին էջն են տեղադրում գրելով։ Նույն անձնագիրը ունեն նաև Արցախում բնակվող մեր հայրենակիցները։ Հետևաբար, ես որպես հայաստանի քաղաքացի պահանջում եմ համարժեք վերաբերմունք մեր հայրենակիցների նկատմամբ։ Ալիևը ոչ միայն սպառնում է, այլև արդեն նախապատրաստում է Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպանություն։ Դեռ մի տարի առաջ Հայաստանի վարչապետն էր հայտարարում, որ Ադրբեջանը էթնիկ զտում և ցեղասպանություն է ծրագրում Արցախում։ Այդուհանդերձ այս օրերին Հայաստանի իշխանությունները փրկության որևէ հստակ ծրագիր հրապարակային չեն ներկայացրել, հայտարարել են միայն սցենարների մասին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը երեք հաղորդել էր, որ Մարտակերտի, Մարտունու, Ասկերանի շրջաններից շուրջ 5000 խաղաղ բնակիչ է տեղափոխվել Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի տեղակայման վայր։ Այսօր հայտնեցին 1340 մարդու մասին, որից 607-ը երեխա է։ Թե ինչ է սպասվում այս մարդկանց, ռուսական կողմը ևս որևէ տեղեկություն չի հաղորդել։ Իսկ այս ընթացքում սահմանից այն կողմ Սյունիքի Կորնիձոր գյուղում Հայաստանի և Արցախի միջև մասնատված ընտանիքները աչքը լաչինի միջանցքին սպասում են հարազատների վերադարձին։